Եղբայր, հարցերը Ձեզանից ներքև, են որ շատ ահավոր վատ են աշխատում, պարոն Փաշինյան։ Ահավոր վատ։ Հարցերը բարձրացնում Իմ համար սաղ մի կողմ, իմ համար ամենագերխնդիրը այսօր այն է, որ մենք կորցրել ենք հազարավոր զինվորներ, հազարավոր։ Գերխնդիրը մեր մոտ մենակ էդի է։ Ես մի բան չեմ հասկանում, էլի մենակ։ Ասենք ինչի համար է մարդկանց, ինչի համար է մարդկանց նահանջ տրվում, երբ որ իրանք չեն հանձնվում ու դիրքերը զիջում են խաբելով կռվող մարդկանց 18 տարեկան կրել։ Կոնկրետ իմ վրով եմ ասում, ամսի 26-ին ես Հադրութում եմ եղել առաջնագծում։ Ասել են, ես իմ ինչ գերձայնային զենք պետք է օգտագործեմ, աշխարհն ա ուղարկել պատժելու թուրքական կեղտի ծնունդներին։ Մենք պետք է հետ եթանք, որ չտուժենք։ Մենք հետ ենք եկել։ Ես հասկանում եմ, որ գերագույն գլխավոր հրամանատարը դուք եք, բայց մարդիկ կարող է ձեր հրամանները չգիտեն ոնց են կատարել։ Բոլորին նահանջ են տվել, բոլորին նահանջ են տվել, զենք կիրառելու, թուրքին պատժելու բանով, յանընդհատ պատժում են, դրա համար ենք հետ եկել։ Մենք էլ ուրախ-ուրախ, թե չէ ես տես մարդ չեմ ճանաչում, որ ընդ երկու օր մնացել է, երրորդ օրը կարար թողնել պոստը փախել։ Խոսքը մեր երեխեքի մասին է, կամավոր մոբ, սաղ մի կողմ հլը։ Հետ են քաշվել, հասել է այն, այսքան 10,000 հոգի է, 5,000 հոգի է, ռեալ ոչ մեկ թիվը չգիտի, բայց հազարավորներ է։ Մարդիկ մահացեն, հասեն ծայրահեղ պահը։ Ինչի թիվ, ինչի թիվը։ Մահացածների էլի, Չէ, ոչ դե մեկ տենց ռեալ թվեր։ չգիտի։ Չեմ ասում 10 կամ 5, ասեմ ռեալ ոչ մեկ չգիտի։ Դե ինչքան, բայց հազարավորներ։ Այո, Հազարավորներ, հա։ Եկե հասել է Շուշիի պահը ու պետքա ստորագրվի այդ թուղթը ու գալիս է հասնում անենց մի հատ պահ։ Ես հիշում եմ, որ դուք ասել եք, որ պետքա ժողովրդի համաձայնությամբ եւ այլն, դուք նեղ վիճակում եք եղել, ստորագրել եք, որ մարդ փրկեք, ճիշտ է, այն մնացածն ինչ որ վնասներ չլինի։ Բայց 40 քանի օր պատերազմը գնում է, պարոն Փաշինյան։ Դուք ձեզ չեն տեղեկացնում, որ ախր եկե հասել են արդեն ստեղ, պայման չխոսանք, նոր հասկանանք ինչ անենք։ Բանից դուրս է գալի մեր այսքան հերոս մեծ սերունդ, այնքանա որ գնաց մեռավ անիմաստ տեղը։ Անիմաստ, գիտեք, նախ այդ տղերքը թողեք խոսանք, էլի ախպերս, թողեք խոսանք։ Ես իմ անունից մենակ չեմ խոսում, մի րոպե, մի րոպե։ Սրանից լուրջ խոսակցություն կա այս աշխարհում։ Այդ տղերքը նախ Արցախի ժողովրդին փրկել են ցեղասպանությունից։ Սկսենք նրանից։ Սա ամենակարևոր արձանագրումն է։